Դուք կասեք դա իմիջի համար չի, բայց այնուամենայնիվ դուք սիրում եք քայլել Երևանով, Երևանի փողոցներով, դա սովորություն է, բնավորություն է ձեր մոտ, թե իմիջի համար է արվում։ Չէ, գիտեք ինչ, ես կա ցանկություն կունենայի շատ ավելի քայլել։ Նախ եւ առաջ մարդկանց այսօր առողջության համար հրավիրում են տարբեր մարզական կենտրոններ, ինչ-ինչ պատճառով ես չեմ հասկանում, օրինակ վազող այդ գորգի վրա կամ այդ սարքի վրա վազել, ինձ համար շատ անբնական է սա, ինչու ես պետք է այդ գորգի վրա քայլեմ, հետո դիմացս ինչ-որ էկրան լինի, որի վրա լուրեր դիտեմ, երբ որ գալով ուղակի փողոցում քայլել, ուրեմն սա երկրորդը քայլելիս և մեքենա վարելիս ես հանգստանում եմ, թե մանավանդ մեքենա վարելիս ոչ թե մտածում եմ միաժամանակ երկու բանի մասին, այլ մտածում եմ մեկի, որտեղ ուշադրությունս պետք է փողոցի վրա լինի։ Եվ երրորդը զուտ մարդկային երևույթ է սա։ Չորրորդը կարծում եմ, որ երբ որ դու պաշտոն ունես, մանավանդ եթե պաշտոնը բարձր է, կա վտանգ, որ այդ պաշտոնը քո մասը դառնա։ Ամեն օր մեքենա, ամեն օր դուռը բացում են քո առաջ, ամեն օր ինչ-որ մարդիկ կան քո շրջապատում, և ինչ-որ ձևով դառնում է այդ արհեստական կյանքը, որտեղ դա վերջ ի վերջո ժամանակավոր է, ինչ-որ իմաստով աշխատանքի բերումով դու ունես որոշակի, և սովորական մարդկային կյանքից հեռանում ես։ Ես երբ որ այս պաշտոնը չունեի, ընտրված չէի, և լիներ Երևանում, լիներ ուրիշ քաղաքներում, լիներ Փարիզում, Լոնդոնում կամ Նյու Յորքում, Մոսկվայում, միշտ քայլել եմ։ Հիմա ուրիշ բան է, որ Երևանում առաջ քայլում է, ձեր ասած, չէին նկատում, կամ նկատում էին մարդիկ, որոնք ինձ հիշում էին կամ գիտեին, և շատ ավելի հեշտ էր քայլել։ Հիմա քայլելու ընթացքում չկան արգելքներ, կան հաճելի պահեր, բայց այդ պահերը, երբ որ շատ են լինում, ուրեմն քայլելու արագությունը սկսում է դանդաղել, որովհետև մեկին պետք է բարևես, մյուս ուզում ես սելֆի անել քեզ հետ, և իհարկե չես կարող նշել, որովհետև վերջ վերջով մարդկանց ուրախություն պարգևել է, նաև նախագահի պարտականություններից մեկն է երկրում։ Գիտեմ, պատասխանեցի ձեր հարցին, թե ոչ։ Լիովին։